17 կտավ, 17 պատմություն 20-ամյա նկարչուհու անհատական ցուցահանդեսում։ Նարեկացի արվեստի միությունը շարունակելով երիտասարդ արվեստագետներին բացահայտելու իր առաքելությունը, ներկայացնում է Վարդուհի Դիլանյանի «Կյանքը հիասքանչ է» խորագրով էքսպոզիցիան։ Կապվեցինք Վարդուհու հետ ու անմիջապես հենց դիտեցինք առաջարկած աշխատանքները, զգացինք, որ շատ հեռանկարային, արդեն կայուն կշիռ ունեցող մարդու հետ գործ ունենք ու մեծ սիրով ստանձնեցինք նախագծի իրականացմանը ու ինչպես տեսնում եք, իսկապես շատ տարբերվող ու ամենակարևորը գաղափարական հենքով օժտված ցուցադրություն ստացվեց։ Նկարչուհին շարքի վրա սկսել էր աշխատել 2023 թվականից, նկարել մինչև ցուցահանդեսի բացման օրը։ Ոգեշնչվել է իտալացի դերասան, ռեժիսոր և սցենարիստ Ռոբերտո Բենինիի 1977 թվականին նկարահանված «Կյանքը հիասքանչ է» ֆիլմից։ Իր ապրումները կտավին փոխանցելիս դիտարկել է նաև 44-օրյա պատերազմն ու ցուցահանդեսի հիմքում դրել չկոտրվելու և առաջ շարժվելու գաղափարը։ Մարդը դժվար պահին միևնույն է մնում է լուսավոր ու չի կորցնում իր ներքին եսը։ Ուզում եմ ասել մարդկանց, որ ինչ ցավի մեջով էլ մենք անցնում ենք, մեր հայրենիքը, այդ ամեն ինչը, մենք չպետք է կորցնենք մեզ, մեր եսը։ Բացի յուղաներկը, Վարդուհին կտավներում կիրառել է նաև կոլաժային էլեմենտներ, քանի որ ըստ նրա, ասելիքը երբեմն դժվար է լինում փոխանցել միայն վրձնի օգնությամբ։ Ցուցահանդեսի համադրողն էլ ընդգծում է, էքսպոզիցիան այնպես են կառուցել, որ շարքը սկիզբ ու ավարտ չունենա, այցելուն որ կողմից էլ նայի, վերջում հանգելու է մեկ մտքի՝ կյանքը հիասքանչ է։ Յուրա Վահանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։